Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, տեսեք հետևիս պլանում ինչ ա գտնվում ու կարծում եմ գուշակեցիք, թե որտեղ եմ։ Գնում եմ Արծվաբերդ նկարահանումներ անելու ու շատ մեծ հույսեր ունեմ, որ շատ լավ հոլովակ ենք ստանալու, որովհետև Արծվաբերդում չունենք նկարահանում, բայց այս այն խոստացածս հոլովակներից չի, որ գյուղերը պիտի նկարեմ, սա գնում ենք հյուրընկալվենք մի շատ լավ ընտանիքում, ովքեր օրնի բուն աշխատում են, ստեղծում, չարչարվում, արարում, որ շենացնեն իրենց թե գյուղը, թե հայրենիքը և թե իրենց տունը։ Չգիտեմ, ծանոթ չեմ, գնանք ու միասին ծանոթանանք ու շատ լավ օր անցկացնենք միասին։ Գնացինք։ Մտցնում, ով կարում է տաշանում, ով կարում է ռամկայա ուգնումը տեր աստա, ես տղերքից, ով կարում է մզետ ընդեն ասիր կագրում, դավայ, ամաքը, ես տան գորձ, եկեք, ծույս տամ, եկեք տան գորձը ծույս տամ, Հիմա դիցում ջոկս ես չեմ պատվել, մղը համայսի չան։ Հուս չկա։ Ես է մեղ։ Հուս չկա ստեղ, մեղ ու գրիցի հուս չկա։ Լավա, լավ եք։ Լավա, ձերով միարեք, ձերով միարեք։ Ես մղրակ համի մաշիննա։ Ով հասկանում ա, սա պտի հասկանող մաղպտացին տղերքից ով էլ կարման ասիր կաղակրում, հիմի աշխատում եք։ Ես կարամ գովհետին եմ։ Հաղաքի տղերքն է կարան ոգնի, ով էլ կարում չի։ Ով էլ կարում էր ուտիք։ Հա, դա այդ պարտան։ Ով էլ կարում չի ոգնայի աստու։ Հա, հիմի աշխատում եք բոլոր տը։ Արիք, ես կցում եմ, ես տան եմ մունակ երկ ոգիտ աշխատում, դու մեկ երի միտոտ է։ Իսկ աղջիկ երկն էլ սեղան ենք ծում։ Ես գրուպային տան եմ ծամս ռեմոնտը կիսատա ռեմոնտը։ Եկեք, տղերք, ստարացքը ես հնքարածյուր ես մեղվանոցը պատկանում ա Չոբանյան արևիկին, ես իրան, նա աշխատանքնա մղրաքամը այսօր կազմակերպ լիան բարեկամների հարազատների հետ մղրաքամանում, դե արդեն դեղտի բարապար շատ կավելի ուչպակաստ է իմը։ Եղավ, շատ հաճելի անախ, հա։ Սիրելի հետևորդներ, ներկայացնելու ենք ձեզ Արծվաբերդցու կյանքից, իրաչարչարանքից այսպես մի օր, ասեմ, որ էկրաններից այդ կողմը ամեն ինչ հեշտ երևում, բայց սա տարիների, ամիսների չարչարանքա հաստատ վստահ եղեք։ Իսկ հիմա սկսենք։ Հալա կծել չեն։ Կելի։ Ազրի ուպակով կալաց ամաս կծել։ Եթի չետ պենի միջին էտ վետրի միջին։ Բեպյուր։ Դուր պասրատ դուր։ Կամ ես ատել։ Ի՞։ Սուղ դյան լելը։ Սուղ նայն է միջին։ Եմի նասիրկ եմ բի։ Սուղ Հայ է ռոստակին է, ռոստակին է։ Դե մինա գլխիտ բանկա, չնանցել չի դենով չինչ է։ Հանգիստա, հլավոր հանգիստա ես կսկսի։
Հա։ Ես մարդ դու այդ բարև եք դա բարև եք, ձեր մոտը խրոպ է Essa. Essa. Ali wie geht Kopf bitte dann. Gibt's das? Ja, hat er wohl. Ja, ha. Hä? Wird ja. Macht du schön. Ja, dann so wohl. Hey, mach hier Rampe Kampelat. Rubo. Ha? Chicharam. Schat lava. Ah, Rampe. Schat am Meer geht. Auf zu hala. Ակոմա պիրում, պի։ Արը տերդ մին նեղ պաց արել։ Չէ։ Կամ որ միջի կամանող կա, մղրկամի մաշիր պտծնող մարդ կա։ Չէ, չկա։ Ապան, ես գիտեմ։ Կնացեք համ տաշ արեք, համ կլեք։ Ստե կծիր դեծ ես, կնացեք։ Ես նա սիրկ են օգնեցեք տան ենք ու թե։ Մեկ էլ երևի մի 35 տարի աղաք եմ տեսա սեզա։ Ռոման, էտ էր պիսնը հանում։ Վրեն դրու։ Ո՞, ես ոլ ասում եմ ես իտ կանք որա մետ։ Կնամ ույմ ինա սիրկ եմ պիրեմ։ Սիրելի հետևորդներ, արդեն տեսակ որտեղ ենք, ինչ գործի ենք եկել, բայց այսօր մենակ մեղրաքամը չի, ինչպես արդեն ասեցինք, այստեղ իրենց մեծ այգի ունեն, թզան ծառեր ունեն, լիքը, լիքը, ու որոշեցի, որ մի երկու բարձ ես հետ էսպես խոսեմ, որովհետև արդեն ճանջ է Ստիանս ծծելա, ես արեսին Բանդյանին, կուրչի, դյու լսաղաքարած վլոգս կշարունակեմ. Ռոման ես պանը բացալ տեսնենք ինչպիսի բերք են ստանում մարդիկ, ամբողջ տարին աշխատում են ժողովուրդ, Ես մի օրվա համար, որ իրենց արդյունքն ստանան, իրենց աշխատանքի պտուղները քաղեն։ Պիտի որ լավ լինի, որ մարդիկ էլ կարողանան գոյատևել, ապրել, շարունակել, նույն ոգով աշխատել եռանդուն, ինչպես տեսնում եք, շատ լավ եռանդուն գինա ու հենց այդ իր ոգևորվածությունն ու մեծ ցանկությունն է, որ հիմա այսպես գործ ունի, այսպես աշխատանք ունի ու իհարկե ինչպես եւ աշխատելա, այնպես էլ պտուղները պիտի հավաքի։ Այս մի աշխատանքի պտուղն էլ քաղցր, քաղցրա, ընդիր, մեղր։ Բա ես ես կան հեռուխի ինձ մոտացան ու գծեցին։ Հա։ Մի սատալա պետք չի։ Շրղովս մի կողմից ռամկ է կանանում են, հիմա կգնամ ներսում էլ կնկարահանեմ, թե ինչպես է քամը կատար, մեղրաքամը տեղին ունենում, ես միայն պետակներից ռամկ էքի հանելն է, ու ասում են, որ գծածին ուրելա չէ, հա ես ավուրավ արդեն, խաղողը կա խակ, ճզմում ես հատիկը, նոր ասեցին, ու կիսում ես ու չի ուրջում, դեղ տենանք, կոգնի թե չէ, լավ կիսեմ էլի ուրջի ոչ, դե գոն է ես կանով պրսնենք, ոչ ինչ, մի հատ էլ խակ խաղող ու տեմ վրջրջալի թրթու։ Վարջջատ, դու ես զոլ թրթու, զոլ։
камера та хаугай сокла просто ксен асус. Кацалена. Ги ещё. Рабо халат вас это мать. А я видим ещё из мечу рабка. Это вот ля, всё, вола это мать. Ими. Инча, инча за ним рамка сидит, она инча. Ты ешь, ты сдавал там. Стык масна где так подка. Мать мне лопе, а ты чан чар телез рамка. Я си че за ялах пор. Да я лен, мне чар твоя. Что уже господа цвет? Че? Бабы мы потом цвет сын сатаре. Лавчес потом цвет лопе. Уже на волне. Ты давай так. Лавч паттар. Эс пан машин тапилия. Миропе. Романа ки кайса, эс машин тапма ки мыгнацма битони меч. Лецвела Роман на сале. Робойнен хетта, ме атага марта тух кавэрэс. Машина цацне тап. Силу, ес ка митрэпка. Хамама чу. Ти парца эт битон лесви. Hey. Es maschine tapu mother mit chim zwella. Ja. Mama ich mach alles bitte das mach weh. Mama. Pi. Mama ich bitte das mach weh. Katzi. Se pen in mit se pink chora. Na papa palaska. Palaska ist palaska. Mit mach weh. Chora. Roman. Je. Aber habe ich maschine gefragt und dann Onun için. Geçsin. Bak onu aktaransa. Destan abi. Bir de Roman'a kasıp onu tek tapmış. Bir de git de kele. Statü bir tane. Statü. Hadi çıkış. Ne? Yan den. De patik. Roman de davay. Richard Jimora. Destan ay. Tamam. Tamam. Destan. Yine de bin liraya. Hayır ya. Kapunç, çak spielt mir. Ach so, so. So, da der Kitzig, Karte. Aschkolie, Aschkolie, Aschkolie. Aha, nur eine Kapunç. Ha. Сило это в этом стать там блин. Ты не так га? Шапчик это цены. Если меч не кна. Там ты нас кома, я почечу. А вот ты, если мы брать как на. Мата. Ай, а мы тали шхату мы здесь кани хамар. Если мы рапус на, если мы харус на чуна. Хэзи ма шхатакин. Ахта хамен дурсы. Вот бедно я тали сын кину. Ուզ մասի կար ու չեմ։ Նիկոլ հարգային ելդ կղանդես։ Հարգային չկա, ոստե ոչ մեկը եթե մեղրի, ճանջ վրա հարգային դրա վիզը կկտրեմ։ Իմ կոնկրետ իմ տարածքում, երբ որ ինքը ինձ լավ կբերի, լավ ճանջի մար եր կտա։ Երբ որ ինձ ֆինանսավորի որ մեղու շատացնեմ փետակն առնը, այն ժամանակը ես կտամ հարկ։ Էդ է մնացել։ Այդ ճանջին ինչ հարկ։ Հա, դրել է, ոչ ամա մի ճան, մեզ մի ընտանիքի 500 դրամ, դաժ 100 դրամ ես չեմ տալու։ Եվ այս ֆինանսավոր է տարեկան։ Մին բաբա, 500 դրամ։ Հա, երկվանից է հարկը։ Բայց չի՞ համակ դիտի ճարեմ։ Ճանջը հարկը լա։ Մի հարկը չի։ Ամլամի։ Դե ամուսինը ասաց, թե զայնքա։ Վերտասը ճանջը նիկովի արժեքում է։ Ай, рампа, ты вот вот там. Стиля, где здесь? Здесь, здесь. Здесь, здесь. Здесь, здесь. Ha, desto moch ki sıra. Net mi ki mi hiç kan eni deyim ki çatır çi bacı. Ne mol mol zaten verdi.
Հատքում է մասնակցում։ Կատմա պակը, հա։ Հալերիս պատերով ատալի ու իչնի։ Կտեղավորվի երկուսն է։ Դվեր կտնասնա նորմալ լավ էր դեմ բրկալը։ Համ դա դուտանը բարի։ Համ բրկը։ Նատ դե դուր։ Նա խանդարում ես։ Ես պրծա։ Ուստես լիա։ Ես պրծա։ Ես պատում ենք հիմա, դարդակվան կրեքը տեն կստեղ։ Հանկացրենիք Ինչ արում։ Թթվում է։ Մի կաթիլ ջուր ընկավ մղրի, մեջը թթված է։ Պտի շատ զգուշն եք էստեղ, ասենք, կարող է մի անծանոթ լի, ջուրի հետ գոր չանել, մեկ էլ կաթիլ, հա։ Դրամա ջուր չէ տիր, մնա պտի խոնա պալասն է, ով ձերն ասենք, հիմա թո� Սիրելի հետևորդներ, քանի որ ներսում շատ որ են, այդպես չեմ կարող այնտեղ բարձրաձայնել, այսինքն ձայները շատ են, բայց ասեմ այն ինչ են անում, ինչի համար են ռամկեքի վրայի այդ դանակով քերում նոր քամում, որովհետև եթե մի քիչ շփված եք կամ ընդհանրապես լսած եք այդ մասին, լիքը փեթակները փեչատում են մեղուները, փեչատելը փակելն, այսինքն այդ փեթակը, այդ անցքերը լցվեց, իրանք փակում են, որ այդ անցքերը չթափվի կամ չտանեն ուրիշտեղ, ու այ այդ անցքերը եթե չբացենք ու նոր դնենք արդեն են քամիչի մեջ, մեղրը չի թափվի հաստատ, որտեղ մի սովորական զգում եմ ինչ-որ բան չի, ինձ թվում է թե մեղուն կծում է։ Պարտադիր դա քերում են ու նոր դնում են այդ քամիչի մեջ ու քամում են, իսկ այդ չեչոտ մեղրը հետո կամ քամում են կամ շատերը այդպես են օգտագործում, որովհետև եթե գիտեք չեչող մեղրը շատ օգտակար է թե ստամոքսին եւ թե լիքը բաներին, դե մանավանդ այս անարատ մեղրը, որը մեղուները բերել են, այ ես մեր կրուգում մեր այս շրջապատի սարերից, ծաղիկներից նեկտար հավաքել, բերել ու լցրել են, ու եկեք ասենք ուրախությունով լինի, թող բերքը շատ լինի, տարին տարի ու վրա էլ ավելի շատանա, որ մարդիկ գոհանա։ Ստիկա ոց այսինքը։ Մարոս, մարկյալից առաջ սպանություն են։ Ստի զոլ։ Հա էլի ես տարը, ույ մամա ջան, իսկական ոցնա։ Սա ինչ ագոշվա։ Անոն ինչ է, շատ գիտա, հելը վետրութը հրևա։ Ոյ մամա ջան։ Այսը չկյազը մածարտուր ոգտան, ապսուզ արձակորդ չլի։ Չէ, ույ, ես վախմամ, ես վախմամ դրանի։ Չէ։ Այստեղ էլ սիրուն ծաղիկներ, մարդիկ աշխատանքի չեն մոռանում նաև գեղեցկությունը տեղը պահելը։ Այստեղ խմիչքը սառը ջրի տակ, այո այսպես որ հովանա, չարչարված մարդիկ խմեն զովանան, այստեղ ինչ են անում։
Verdi kendime kırvazan onun kına. Resmen. Хмаци, паприк. А. Угу, паприк. Нема тита, готовируй, чема. А? Тита, готовируй. Чачар му кмегви шата, пти хасканас, ети хасканас, норма карас пахес. Լավ արդյունք ունի, ես դժգոհում չեմ, գարնանը իրան մի 10 հատը մեղման տանիք եմ ծախել, ու մեկ էլ նորմալա, եթե հենց մեղվով խորանան նորմալա, լավա, բայց ասենք կողքից հող ենք մաշակում, ծարը, այդ մշակությունը խարնում, ձակատ ենտ կա, ես տարվանի մի 7-8-ը այդ լավ մեղուններից վարդին լավ բերքի տակր, ձակատ ենտ էր, սենք այդ էլ ճուտը ենք սարքը կայլի ասաց, այդպես ասաց, ճուտը ենք սարքում, հա մի 15-ից 70-ից 80 հատկը պահեմ, ետ իմ տանիքի համար նորմալ եկամուտա, ես հողի գործ արդեն տնման վելի լոգուտ չկա, անարդյունքա, անիմաս տանջմունքա, ես արդեն որոշ ենմ սյանով խորանա, իմ տղի հետ միասի։ Իսկ արդարու պեսոքով մեղրը կարողանում եք, դուք տարբերեք, քանի որ պահում եք հաստատ կհասկանաք, էլի որը որնա։ Անպայման, անպայման, այդ տարբերում ենք… դուք ոնց եք ստուգում, դե հազար ու մի ձև են ասում ստուգելու, բայց ամենա իսկական որ կարա ասի։ Դե հազար մի ձևով փորձում են, հենց կոկորդը տերում է, պես որ ու պեսոքով է, հա։ Ասում են հաց են դնում մեջը, եթե չորանում է։ Եթե չորանում է, ուրոմ ինքը արդարա, եթե չորանում չի, ուրոմը պեսոքով է։ Դե մր մոտ ես չեմ պատկերացնում, որ պեսոքով կլնի, մր գյուղում ով պահումա լրիվ է նորմալ լավ մեղրա։ Իսկ ես տարին ոնց է եղել մեղրի համար, գոհեք թե… Դե ոչ միջին, ոչ այդ կանգով… Անձրևային էր երևի։ Անձրևային է, հա, ծաղիկը մի պահ լավ աշխատեց, ես անձրևնիքը, ես չորային, տնց խանգարվեց ու տնց մնաց, լավա, նորմալա, ես բողոքում չեմ։ Ես էլ այն կլխից, եթե մեղում պետակով ծախում ես, եթե տնց հաշվար կզանում, այդ էլ ասենք հենց պարտադրիվ չեմ, ծոլ մեղերը հենց հանենք, որ ասենք օգուտա, չէ որ պետակներ ես ծախում։ Հա, եթե կարակ դե ձակվեր ունեք։ Մի պետակը ծախել եմ 70 000 դրամով, հա, 10 հատ ծախել եմ, առանց պետակի, հենց ռամկը, մնակ մեղում։
Հա, այդը դեղ արդեն իանոքուտն ունի, ձակը սարքում, այդ ձակը տնցես ծախում, ինչքան էլ մեղր կա, դեղ տնցես ծավաճարքի հանում նորմալ ալավա։ Ձանկացած մարդ կարա մեղ ու պահի, թե։ Չէ, չէ, չէ։ Երևի պիտի համսիր ես։ Ենք համ մեղվի մեջ էթե խորանաս, ասնք ես պահում եմ, բայց ես իմ էդ ինչ մասնագետ չեմ։ Հա, բաներ կամ ու զանգում եմ հարցում եմ, Զարգարյան Յուրային եմ զանգում, Ծատուրյան Հովիկին, Ծատուրյան Գրիգորին, Մրգյուղի լավ ասենք մեղվապահանին են էլի հին, զանգում եմ իրանց հարցում եմ իրանք արդեն ասում եմ հասկանում եմ, որ այդ խոսքը ինչի մասի է ու պետք ինչ անեմ, հա, բայց շատ պետք հասկանաս, խորանաս այս գործով որ առաջ գնաս։ Եղավ, դե համ են տարի, տարին տարու վրա թող վերքը շատանա, դուք էլ գոհանաք, ապրեք, շուկան էլ լայնանա, որ կարողանաք։ Այդ կարևորը էտ է, այդ կարևորը էտ է, ինչ քան լինում է, քամ ու մենք դնում տան ասենք, եթե բիրիկ տանը շատ լավ բան կլի, բայց բիրիկ չկա էլի, ասենք գյուղումը կիլո-կիլո ծախում ենք, մեկը նսյա, մեկը նախտ, դե դա ինչը։ Հա, որպես բիզնես չի կայանում էլի։ Չէ, չէ, չէ։ Շուկայի խնդիր ունենք ցանկացած բնակավառում։ Ես ծաղիկն եմ, ծաղիկն եմ, ես արդեն պրծնում ա ծաղիկը, ես կպրծնի մեկ էլ արդեն թուզն ասկսում, օգոստոս իսկա թուզը կկաղվի, մինչև նոյեմբեր ամսում։ Հա, երբ հիմիկվանի ծաղիկն եք սկսում, օգոստոսին թուզը։ Հա, ինձ ծաղիկը արդեն ավարտել էր, ես տարի ծաղիկը քիչ էր, շատ չէ, հա, բայց արդեն թուզը բայց լավ կա, հետո ջուրը շատ եմ փչելու, մենք արդեն, հա, ջրի ստեղ ակալու, աման մի թիրևի տակից թուզն, այսակ լույ թուզն, աման թիրևի տակից թուզն, հա, ջուրը շատ եմ փչելու, որոք ման ջուրը մերն ասեպական, ոչ մեկն էլ ակտրում չի, մսխանգարում չի, մերն ա, կայլ ասաց հստակից համում չեն։ Հա, դե ավելի լավ։ Սա որպես միտք հա, սա որպես չիրի համար ա, հա, իսկ վարենն ու համար ասենք ես թուզնա։ Հա։ Եթե սնց պաներ չանան կաբեր կլավը չի, հողը չկա, հողը լրիբիյան գոյությունը կործել ա։ Հա, են այն լատեղ են ծիծակնիկ ասենք։ Ես լրիվ դուք եք անա։ Հա, հա, լրիվ մենք, երկուսով։ Հա, հա, ծիծակն արդեն կաղելի է, այս ասենք։ Այս գյուղից էլ ահագին հեռու է, գյուղից էլ շատ հեռու է, ճանապարհները լավը չի, տաքսով։ Հա, ճանապարհներն էլ լավը չէ։ Ինչ անա, ինչ կարանք բրախենք, անում ենք բզարին ենք։ Բզարիմ չես, լավ աշխատում աստեղ հլա, լավ աշխատում հլա, պա հերկա ես հոգնում եմ նուստում, բայց տրում ինք արդեն առաջը գյացքնում ա, լավ ա։ Աշխատանքն ա պահամ գյուղացում։ Կարա չես տպիր ես այդքանը պտկա։ Ես էլ կոգնեմ, մի քիչ չորացնում է կուրպուկ տալի տա, չէ։ Չէ, ուրեմն տակ այս արմատի մասը մկրատով կտրում ենք, բաղի մկրատով կտրում ենք, իրան սենց փռում չորանում ա, ու տրորում արդեն ինքը փոփրից հանում ու մաքրում, շատ ուժեղ ասենք իրան, հա, շատ լավ համեմունք ա ինքը, ծզել կտանք, կտանք, դուք կփորձեք դուրը, դոլմ, հա, աման ինչի մեջ էր ինքը համով ա, լավ ա, լավ ա, լավ։ Մոսկվայի գալի խաղում։ Հա, գիտեմ։ Հիմնականը Մոսկվայից, եթե կանաչի են ուզում, սրանից են ուզում։ Մենակ մարալևի գնաստիկեղ։ Բախչեք դուք ելքինեմ ուրիշտեղ։ Բա չէ, չէ, ես կլաչեմ։ Ես ես մեղվի մեջ չնեմ, ինձ հանգիստ տնում։ Հա, ոչ հոգնում եմ մեղվի մեջ, ուղղակի ես հողի գործն ա, ինձ ես մի քիչ չարչարանքս հողի մեջ ա։ Ես մեղ մանտանիքի մեջ աշխատելիս շատ հանգիստ եմ լիում ու հաճուկ եմ ստանում, հողի մեջ չէ, արդեն հոգնել ենք։ Հա,
ֆիզիկականը շատ է։ Եղանակն էլ որ խանգարում է, բեր քլավը չի լինում արդեն։ Ինչքան ասենք եղանակը, այստեղ եղանակ այդ կարգի խանգարած չի։ Անձրևակյալի մի 10-20 րոպե մնում ենք, արդեն մորից մոր աշխատանք շալմակում է։ Հա։ Բա կարկուտ, օրինակ մեր մոտերը կարկուտ շատ ալինը։ Գյուղում ասենք գյուղումն ուստեղ տարբերություն շատ է։ Գյուղում։ Դե գյուղում անձրև էր որ մենք գալիս ենք։ Ես էլ ասեցի ափսոս նկարահանմանը կխանգարի, բայց չէ։ Ես էլ ավելի դեպ նավելի ցուտ տղել։ Հա, այնտեղ կարկուտ շատ ակյա։ Հա, ըստ է համեմատած գյուղի բանի մեջ համեմատած դե անձրևի քիչ է։ Ահա։ Ես մեր լարգույն իստի ծառնա, այդ մեր նրան ծառերներ։ Հա, այստեղ։ Հա։ Ես էլ աշնան վրա լոբի ենք արել։ Այստեղ է սողաննա ալի մեջ քնյումած, բայց ոչինչ։ Սա կհանվի, կմաքրենք իրեսը, կհնձենք, կհանենք։ Աստեղ նորից վարուն կա նորից սայի լոբի աշնան վրա։ Եմ էլ մեր պամիդորնա, բայց ստարի հիվանդաց հապտեղի։ Հա։ Ես էլ վարուն գնա մի յոտուտ մեշուկ քաղել ենք արդեն վաճարքի, խանութներին տվել, ծախել, հա, երկու արխալում ենք թենց, Հա, երկու արխա, բայց երկար է դեր։ Հա, երկար է, արդեն ահագին քաղել ենք, որը խանութին դուրս, որը տանից ծախել փակիրի համար տանում են տենց։ Հա, ես էլ ամի ախբարունք, ես էլ… Իսկ քանը ոնց եք մշակում։ Ռեհանու պատրջանը ծիծակնա։ Հա, պատրջանը լավ բերքա տալի, մի քիչ դիֆիցիտ է պատրջանը մեր կողմերում։ Ես օգնում եմ, գրասեմ, գյուղապետարանը պիրել էր, տվել էր, այդ էր, լրիվ է մրը, պամիդորն էլ ա կպել, պատրջանն էլ ա կպել, լող կպել ա, դե պատրջանը սիրմա սրսկում, որովհետև իրան վրա, ասենք, այս բողոջները շատ են։ Ահա, կարտոփի բողոջից, հա, ինքն էլ։ Հա, այդ ա, նույնից։ Սրսկում եմ, հետ սրսկում եմ, հաջորդ օրը դրում եմ նույն սկա, պտի անթաց սրսկսեմ, մշակությունը ուղակի սրսկում շատ ա։ Գործդ պիտի էդ լի։ Ես լավ հաստաց ես։ Հլա։ Ստի կչալ եմ, տաք կչալ։ Կինա ծտրան քաղի, կինա անցկաց ստի։ Արդեն ծիծակ կարամ քաղըմ, էլ ես եղանի դենիլի հետի կա։ Հա, չէ ծտրանը մտի տիո, մտի զրը հանդուխով, կինա քաղի ծտրանը։ Պամիդորին տնած ենք այելու, մշակը չենք, բայց մի քանի հատ արդեն պամիդոր ենք փոքր, որ մշակը լինք ավելի շատ քաղենք երևի թե։ Ու ինչքան ահամով չափարի է մեր մշակածը խանութի ծառածից։ Հա, ներհաննա, քաղել ենք մի քանի անգամի, հա, վաճարքերը ծախել ենք, ենց թորաննա, մամա կարտոփ ես անել։ Ինչքան ես անել, լավնա։ Աշուն թեզ, հա դիտը Շատ լավ։ Մոտ դուշտա։ Մարդ վեր հանում ես։ Լվանի մեզ նո։ Չէ, չէ, սվանում ես։ Չէ, տակը կտրում ես։ Կարա, հա, տակերը կո թափ դու մի լավ։ Հա։ Թափը ստալի ստե կտորում ու կախում։ Քերու շատ էր ողոտի։ Հա, քերը կա որ լանեմ, չէ՞ սարեբի, սենց փոքր ստան նույն սնա տակի ստալի սա։ Պետք է չի, ինքը հողը լավ փարթամա ինչքան իքա հերիքա։ Հա։ Էլ է ծիծակ նիքնա հոտ ինչքան ուժը։ Հա։ Հա։ Ռեհաննա լավ, Ռեհաննա Մոսկվայից էս կանաչիներից ուզում էլ իսկ էի հոտը շատ լավ, համը շատ լավ։ Մամա Ռեհաննա դու քաղի պի ճաշի համար։ Հա դու ստանո թզլրի պի։ Երկու տատիկներով աշխատացեք։ Խնամինի։ Խնամի էնի, հա, էնի մամանն այս էլ ինքիս։ Հա։ Հա, տատիկներին շատ լավ։ Փարթամ լավնա։ Հա։ Մեր էս հողը ասենք ասենք ջրի մեջ ով ենք պահում։ Հա։ Ինքը սնունդ լրիվ քացել է, խող չկա ստե։ Ջրի զորով ոնց ոտ։ Հա։ Հավի աղբանք բիրել են բոչկանացը։ Հա։ Դրանով ջրը։ Հա։ Մոտ լիտրա չունենք։ Հա։ Բնական բարարտանյութ։ Մորը լրի բնական է։ Էս վարուն կա, էս լրիվ ու էս հավի ծերտով, թնք ջրում ենք, պավարտ ինքը։ Եթե սենց բաները չանենք, հա, բեր քլավը չի, հողը չկա։ Հա։ Հողը լրիվ իրան գույցունը կորցրել է։ Ցիտակը քաղելի է։ Հա։ Ենա լա տեղին ցիտակնիկ ասենք։ Ուրեմն այս հողը արդեն մշակելից հոգնել ենք, որոշել ենք գցենք ծառ, ծառեր ենք գցել, որպեսզի դատարկ չլի արանքը, կապուշկա ենք ցանը։ Միջև ծառերի մեծանալը։ Հա, միջև ծառերի մեծ, համ կճրվի, համ կմշակվի, առանց կարտոշկա ենք այն ուղղակի անոտ անել մաքրել են, հնձել են ու պետք է հանեն։ Ընդհանուր ձեր տարածքը ծառեր ու այս մշակած հողերնա, չէ՞։ Ահա, հա, դի համբուրը բողոքում ենք։
Ես ինչքան է երկար։ Հա, դե որպեսի քս շատ չտանուցում։ Հա, չէ։ Մենք կարտոշկա ու մնա երկուսով ենք մտքում, այսինքն այ։ Միչև եմ դի, դուրս դի քոշկա։ Ներքևն էլ դա։ Արևիկ, ոչ սովոր է, սոտա համեր շուտյանի։ Հա, մարկերով։ Այս սծ քնում ա, դա ծեր քնում ու հիշտում ասա լոխ կարտոշկա է, ներ, մտի կարտոշկա։ Օ, այստեղ է շոկ, հա ոնց եք մշակում այդքանը։ Ու այդքանը պետք է երկուսով հանեմ, ես իմ կիսուրը։ Ես հանեմ ինքը հավաքի։ Մեդալտալիա։ Չենգե ոն կամիրան օկնա։ Հա, առանձին։ Նրա խաչկա, յուրիկնա ժավոդի բաննա ինժեներնա միրոպե ժամանակ չեմ։ Ես իմ ինձ պետք է մինը տանի բի։ Ոչ հաշտի ձե հանտամ լավնելի չի թորանո։ Մտտը ցավ տալիս է շատ սիրեմ։ Ինչա։ Էս քոսը եկա գոհա։ Ինձ գյուրը էլ թուզնա։ Լավ թուզնակ։ Հա ու 30 կիլո քաղել ենք, տվել, տվերը կերել ենք, կերել ենք։ Հա, բանավա։ Շատ էլ չենք օգտագործում, հա։ Փակիլի, ծախիլի, ուտիլի։ Փակիլի, ծախիլի, հա։ Այս որ քանի օրա քաղում չենք տեղնելա։ Հա, արդեն սերմակալա։ Հա, այս կտանանք մեր ճագարնին կուտեն մեր ռախի, այս էլ կտանանք։ Ճագարել եք պահում։ Հա, ռախին ճագարունի մի քանի, հա։ Գերոմա հենց այս անգամ ասում եմ, իրեք հետի սրմլում խիարը դուշ չի եկել։ Խոնավ եղանակին մեր մոտ դեխոնավ ահա մեմ ատաց ստեղին, որ ցանը մնում մի քիչ վաղ անձրևային ալինեմ, արդեն հոտմա ու դուշ չգալի սրմը փչան։ Հա, պլաստմասը շշերը կդրելում ու թաղի թաղերը վերա դրել։ Հա, հա, դրա եկա չախտած եմ արը արևա անդունու նորից ջրգուն ինքնալիս դրելեմ։ Հա, ունտինի հետի քաղում եմ, մի քանի սպուկացի տեղին էր մել, ունտինի հետի քաղում եմ։ Ուր է ռեհան քաղը։ Մե դրա չկաստի։ Երևի քաշիղոլը, մեր քաշիղոլը նի քաղը, գնել։ Այս ամի քիչ առաջկյակ ռևմա։ Հա, ունտի կեմ քաղամ ուժողալ է։ Իսկ օձ շատ ալեմ ստի, հանդիպը մըկ շատ։ Հա, մեր մոտ չկա։ Ինձ մարը ընդեղ արդեն որտես այդքան։ Հենց ապրիլի մեկ է ցել են սկսելանք ստուց սպան։ Հա, ապրիլ, մայիս, միչե մայիսի վերջը կտա, հունիսի սկզբը։ Հա, ախն դրա դուրսա գալի, ինչ դուրսա գալի։ Համ վախմը կամ կարմը սպանը։ Ձեր գյուղը չէ քիչ հայտ։ Հա, չէ մեր մոտ հանդիպում չի, 1000-ից 1 ճամփին կարող է։ Բայց այս կողմերից որ խոտ են տանում տղերքը։ Հա, հա, ասում են տուկը հլեպրցնում ենք տակին օծը։ Հա։ Շոր, շոք, շոքա։ Ճիշտն ասած, ավելի մանրամասն ու ամբողջ տարածքը կնկարեի, բայց քանի որ ստի օծ կա, ինձ կուտի։ Ես ռիսկ չեմ անի։ Մենք սովոր չենք, ռիսկ չանելը որն է, տեսած չեմ, սովոր չեմ, ինձ թվում է, որ տնամ սիրտս կճակի այդ կարգի։ Ստեղել նռանծառն է, ու երևի թե նռանծառի նման սիրուն ծառ ես չեմ հանդիպել։ Տեսեք։ Ինչքան, ինչքան սիրուն է։ Ամենասիրուն ծառն է երևի թե, շատ է սիրուն։ Հա։ Թվում է թե ծաղի կա, բայց նուրն է, էլի, ես դեր մեր մոտ ոչ չկա։ Որ շատ ծաղկում է, պետի ծաղիկից են մի քիչ, հա, մի քիչ քաղզ, վերազս վերիրան նուրը լավն է։ Հա։ Դեր որ գալին ծաղկում է, ուզած, չուզած խորդալի։ Հա։ Ինչ են դա։ Չոր, տնում եք ես ինչքան ղոչաղ մարդիկ են, հարս ուս կեսուր։ Համանակ չեն գունաց հվարալ են կաշոն, կարող է չսող։ Կարող ավեր կաշելիք տհելավը չեր լել։ Հա, կարմիր սորտնա ինքն է։ Հա։ Լավնա, շատ լավնա։
Ha, ha. Kibere, ki durun diyeyim. I'm going to go to the house. Ай, рамка нет. Ох, мам. Вон и пен хаскана. Ja, schon geht's.
Սիրելի հետևորդներ, ափսոս չհասցրի խորովածը նկարեմ, ճիշտ ասած հոտը չեկավ ներսում, չգիտեի արդեն անում են, թե չէ կիսատ կթողնեի դուրս կգայի։ Ես ներսում ռամկայի իքերում, այստեղ խորովածն արել վերջացրել են։ Հիմա օգնած աշխատավորները գնում են հաց ուտելու։ Ծանր աշխատանք, հա ժողովուրդ, ու կարևոր չի շատ մարդ հավաքել ու գործանելու համար, այդ շատ մարդ հավաքելը ժամանցի համար է շատ լավ, այստեղ այնպես չի բարդա, բայց որոշ չափով գաղտնիքներ ունի, որ ինչպես տաշես, ինչպես պտտես այդ այն տարան, որի մեջ որ ռամկ է կշարվում, կոչվում է ցենտրաբեժկա, հայերեն տարբերակա, թե ինչա դժվար հայերեն լինի, բայց հայերենը չգիտեմ ինչա։ Վախում եմ, մամա ջան, Թաթուլին էլ են կծել, մի խոսքով հիմա գնանք, մեկ էլ նստենք հացի ու էլի կշարունակենք հաստատ։ Այլ ալա տեղավորվ են հիտով։ Ին գործոս տեղավորվելի հետ, առաջ են հոլատիկ ու ստացեք տեղավորվելի։ Այսկան աստեմ Հա, կինատի տղամարդ կանց մարդ։ Դու հավասատել եք նոց։ Այս օջախը ավանդական մեղվապահների օջախ է, այս օջախի մեծ հայրիկը, մեհրապապը կարգին մեղվապահ եղել և նաև սովորացրել է իրան տղային, Պավել Չոբայանին, նաև իրանը ու սենց փոխանցվել է։ Ուրեմն հիշում եմ 90-ական թվականներին Պավելի նստի մի փոքր մեղվանոցն էր, մի շատ փոքրը, հետո կամաց-կամաց այս սեփական աշխարհում եւ սկսեցինք այս տարածքներից հողեր վերցրեց ու սենց շահատ հետաքիր այգի հիմնադրեց, այս շինարությունները կառուցեց, սա կատարել է մինչև 96-7 թվականը եւ ամբողջը ուրեմն ողոքելի դարձրեց այս տարածքները։ Մի շատ մեծ մեղվապահ, մեծ մարդ, աշխատասեր մարդ, ստեղծող մարդ, երևի այդ ժամանակ այդ մտածելակերպի մարդ գյուղում չկար, միակներ, որը հասկանում էր ֆերմերային տեսյունը, հասկանում էր ուրեմն սեփականությունը և կարողացավ այս ամեն ինչը հիմնադրի։ Աստված ուղղակի նրա շատ երկար կյանք չէր տվել և 59 տարեկանով մահացավ, թողնելով տղային, Աշոտի, իհարկե Աշոտն էր հետը զբաղվում մեղվապահությամբ, Աշոտ ընդլայն է ձեզ հողատարածքները, էլի այգիներ հիմնադրվեց, ներքև էլի թզանայգի հիմնադրեց, բավականին մեծացրուց տարածքը, բավականին մեծացրուց, բայց ավաղ ուրեմն Աշոտն էլ չկարողացավ, որ ես ամեն ինչը հասցնի իր նպատակին։ Աշոտից հետո մի անգամ գնացի ուրեմն Արևիկյան տուն, նստած խոսում ենք, Արևն ասեց, ինչ կարծիքի ես, ուզում եմ մեղունները վաճառել։ Մտածեցի, ասեցի Արև, եթե իմ կարծիքես ուզում հարցնես, շատ սխալ ես անում, մեղում ծախելու ես, այդ գումարները մի անգամից օգտագործես, ու դու մնաս սոված, այդ երեխաների ո՞նց ես պահելու, ասեց, բա ինչ անեմ, ասեցի, այդ մեղունները պահի, մեղվապահությունը սովորի,
Ոյս ունես վասքին տեր կարնի, որպեսի կարողանաս կու ընտանիքը արժանավուն ձևով, որեմը հասցնես իրանց նպատակին բոլոր երեխաններին։ Եվ շնորհակալ եմ, որ Արևիկը լսեց այդ խորհուրդը, շնորհակալ եմ, որ իր մեջ երկար մեծ ուժ, աշխատասիրություն, անսահման նվիրում, ու կարողացավ հասցնել նրան, ինչ որ ասեմ, տեսնում եք։ Անհավատալի աշխատող մարդ է Արևիկը, անհավատալի։ Ես ասում եմ, այն աշխարհի ռեկոր սահմանող բոլոր մարզիկները դոպինգ են օգտագործում։ Այդ դոպինգը ինքը չի օգտագործում, բայց երևի ամենամեծ մարզիկից շատ։ Ես չեմ հավատում, որ կին այս տարիքում այնց քաշնելիդ կամ բարձր չի ու առավոտը ժամը 7-ին սկսում աշխատելը իրան կիսուրի հետ ու մինչև ուշ գիշեր։ Եվ զբաղվում է տարբեր գործերով, եւ պտղաբուծությամբ, եւ մեղվապահությամբ, եւ դաշտավարությամբ, եւ կարտոֆիլի դաշտեր ունի, եւ հողեր ավերցնում որպես երկի։ Ասելուս իմաստն ինչա, որ կարողացել է, որ ամեն ինչ իր նպատակին հասցնի։ Պարու Սևակը միառիթ հովասմա լավագույն զավակը նա չէ, ով ժառանգում է հոր ունեցվածքը, այլ նա, ով նորացնում է հոր գործերը, առաջ մղում և հասցնում նոր բարձունքների։ Արևիկը մի նոր մակարդակի է հասցրել այս ամեն ինչ։ Դրա համար ես շնորհակալ եմ, որպես գյուղի մարդ, շնորհակալ եմ, որ սենց հետաքիր տարածք է ստեղծել, և շնորհակալ եմ և իրենից, և Էլմիր Չոբանյանից, Իրակիսուրից, այս օջախի մեծից, որ համախմբված, թեփթիկուն կանգնած, այս ամեն ինչը առաջ են տանում։ Եմ անել արդեն 70-ն անցա, բայց ներ չի հոգնում, զարմանում եմ, ասում եմ, բա այդ հոգնածությունը ձեր համար չի, բա շրջապատում այնքան մարդիկ եմ տնում այն մարդ, ամբողջ օրը նստած, նրանք նստելուց են օգնում, սրանք աշխատելուց չեն օգնում։ Հենց որ այսօր ուրախ է, հա, ես հպարտանում եմ ու այդ հպարտությունը ուզում եմ բոլոր տեղ կիսեք, բոլոր տեղ համոզված լինեք, որ ամեն ինչ ես երկրում աշխատանքով աստեղծվում, ամեն ինչ աշխատանքով աստեղծում ու այդ աշխատանքի պտուղները այսօր մենք բոլորով վայելում ենք։ Այսօրվա հետաքրքիր առիթի համար այս միջոցառումը կազմակերպված Մեղրաքամի հետ հայտարարում եմ բացված։ Սիրելի հետևորդներ, շարունակվում են մեր նկարահանումները, ասեմ, որ արև չի, բայց մի տեսակ օդ կանգնած, շատ շոգ է, ու այս տարածքը ինչքան որ հնարավոր լինի նկարեմ ու ինչքան որ հնարավոր լինի ձեզ ցույց տամ, իհարկե ոչ իմ աչքերի պես, բայց աշխատում եմ նման կերպ ձեզ ցույց տամ, ամբողջությամբ պատկանում է այս կնոջը, այս կանանց, այսինքն հարս ու սկեսուր, ովքեր օրն ի բուն աշխատում են ու այսպես տեսնելով իհարկե թողինձներ են մեր կողմի ժողովուրդը, մեր կողմում էլ անասնապահությունն է ավելի շատ զարգացած, զարգանալը որն է անասնապահության, ավելի շատ դրանով են զբաղվում, որովհետև մեր կողմի հողերը այսքան բերի չեն, բերքառատ չեն, բայց որ այսպես տեսնում եմ առանց տղամարդու ինչքան են աշխատում, ինչքան են չարչարվում, ասում եմ մեր կողմի ժողովուրդը լոդեր են, ինչ ուզում ասեն հաստատ այդպես է, որ այսպես հեկտարով տեսնում եմ ու տեսնում, որ տանը տղամարդ չունեն ու հարս ու սկեսոր, առավոտից մինչև ուշ գիշեր աշխատում են այս կարգի ժողովուրդ, կարտոֆիլ, վարունգ, կանաչիններ, կուկուռուզ, հսող, սխտոր, ինչ ասես, պլյուս կարելի ասել հեկտարով էլ թթան ու նռան ու թզի ծառեր, այդքանը ինքն իրանով չի լինում, այգին ունենաս ու քնես, կեսորին վեր կենաս, այդպես բերք չես ստանում, հաստատ իսկապես քրտինքա որ թափվում, այ իրենց քրտինքով ջրում են այս ամեն ինչը ու արդյունքն էլ իհարկե տեսնում եք բոլորդ էլ, մեղրն է քիչ այս տարին, երևի որ անձրևայիներ այդքան լավ ծաղկի շրջանում լավ մեղր չեն տարել մեղուները, բայց դե ոնց ասում են, աստունքարով տալ չեն, էս էլ լավա։ Շարունակենք, մի երկու լավ կադր էլ նկարեմ, որ դուք էլ անմասն չմնաք, մի բան էլ անպայման ասեմ, սիրելի հետևորդներ, ովքեր կցանկանան տիկին Արևիկի նման
ներկայացնել իրենց ապրուստը, ներկայացնել իրենց աշխատանքը, պատմել այդ աշխատանքի մասին, այդ գործողության մասին, ուղղակի մի օր անցկացնել իրեն իմ հետ, հրավիրել ու իրենց մի օրը ես վայելեմ, անցկացնեմ իրենց հետ, կարող եք դիմել մեծ սիրով, իհարկե սա վերաբերվում է առայժմ Շամշադինի գյուղերի ժողովրդին, հետո ինչ իմանամ, ինչ գիտամ, ուրիշ տեղեր կգնանք թե չէ։ Սիրով սպասում եմ։ Իսկ ովքեր նոր են միացել ալիքիս, լայքում եք, հոլովակներս գրում եք, մեկնաբանություններ եւ բաժանորդագրվում եք ալիքիս։ Իսկ ինձ դիմելու համար հոլովակի ներքևում ապիսանյա բաժնում կա իմ Facebook-յան էջերի հողումները, կարող եք մտնել, կարող կա նաև մեյլ, կարող եք գրել, ես մեծ սիրով կարձագանք եմ։ Գնանք ու շարունակենք։ Մի հատ էլ խուզուտ ենք կպած։ Մեղրիցդ համը տվել ա։ Հա՞։ Մեղրիցդ համը տվել ա, ես ինչքան քաղցր ա։ Թե որ Սուրհանդակ ես բարի, մեկնամագր եմ տան դուտար, գնա դեպի մայր Հայաստան, հայոց աղունակ բարևտար, գնա դեպի մայր Հայաստան, հայոց աղունակ բարևտար, թե որ տեսնես կերպած մասիս, մենք նրա համար ենք լալիս, ծնկաչոգայցի ենք գալիս, հայոց աղունակ բարևտար, ծնկաչոգայցի ենք գալիս, հայոց աղունակ բարևտար, անցիր արաք սիապերով, շրջիր մեր ողջ Հայաստանով, լայնատարաստափաստանով, հայոց աղունակ բարևտար, լայնատարաստափաստանով, հայոց աղունակ բարևտար։ Եթե ինչ էիր իմանում։ Մենք արդեն շարժվանք, ձեր աշխատանքը սաղ, ձեզ վայքու եկան։ Ձեզ հալալ լի, ոնց որ մեր բարբարով ենք ասամ, ուրախության լի ամեն տարի սրակրկնակի երակին ստանակ։ Ապրեք, շատ ապրեք, մենք գոհու շնորհակալենք, որ եկաք, մզել լավ ժամանակ անցկացրեք։ Մզել շատ հաճելի էր ու հիացած լավ տպավորություններով կինմենք հաստատ։ Ապրեք, ապրեք, տարեկան հետ կգյակ, մի նորություն կլի, մի ձևաբիբան կլի։ Եղավ, լավ մնացեք։ Հաջող ձեզ։ Մեր հվակվեն կանչեցեք, մեծ սիրով։ Հապարտադիր չի մեղրաքամլի։ Հա, ցանկացած այն ուրի խոսքի գալիս է։ Ուրի թուփլե Սուսանա Սամվելը բան լավ գլել Լուսան։ Եղավ, դե։ Արևի։ Թե որ տեսնես կերպած մասիս, մենք նրա համար ենք լալիս, ծնկաչոգայցի ենք գալիս, հայոց աղունակ բարևտար, ծնկաչոգայցի ենք գալիս, հայոց աղունակ բարևտար, անցիր արաք սիապերով, շրջիր մեր ողջ Հայաստանով, լայնատարաստափաստանով, հայոց աղունակ բարևտար, լայնատարաստափաստանով, հայոց աղունակ բարևտար,